պրոցեսները դիտարկում եք ավելի լայն համատեքստում այսօր երկրում տեղի ունեցողի, ոչ միայն այսօր, վերջին 7 եւ ավել տարիների, կցանկանամ անդրադառնանք այսպես օրակարգային քննարկումների, հարցադրումների, Ադրբեջանի նախագահը ի պատասխան Հայաստանի Հանրապետության իշխանությունների գերկառուցողական, գերխաղաղասիրական հայտարարությունների դարձյալ նկրտումներով է հանդես եկել, հասել է նույնիսկ Հայաստանի սրտին, Սևանին, այս համատեքստում նախ ինչպես եք վերաբերում խաղաղության իրատեսականությանը եւ ըստ ձեզ ինչու է Ալիևը հենց այս փուլում որոշել այս խոսույթը բանեցնել։ Ես ձեր հետ չեմ համաձայնում, որ ինքը հենց այս փուլում է դա անում, ինքը միշտ է արել եւ ինքը եղել է շատ հետեւողական, իսկ այդ հետեւողականությունը արդարացնում է իրեն, որտեղ այս կողմը, հայկական կողմը, ոչ հայկական կողմը, այլ Հայաստանի իշխանությունը բռնազավթված մարդիկ միշտ անում են այն բոլոր պահանջները, որը իրենց ներկայացվում է Ադրբեջանից։ Իսկ ինչ վերաբերում է այս ընթացքում տեղեցող պրոցեսներին, սա կախված է այն հանգամանքի հետ, որ խաղաղության համաձայնագիրը, որ պետք է իբր ստորագրվի, չափազանց կարևոր է այսօրվա հայ իշխանությունները բռնազավթված մարդկանց համար, որպեսզի իրեն կարողանան հերթական անգամ մոլորեցնեն մեր հանրությանը, իսկ դա քաջ գծակցում է Ալիևը եւ ընդհանրապես ողջ ադրբեջանական վերնախավը եւ դնում են նորանոր պայմաններ, որպեսզի կարողանան այդ պայմանները իրացման դեպքում միայն այդ համաձայնագիրը ստորագրեն։ Ինչու մոլորեցնեն հանրությանը, որ ինչ անեն։ Տեսեք, եթե ինքը ունենա այդ խաղաղության համաձայնագիրը, այսօրվա իշխանությունը բռնազավթած անձ է, ինքը կասի ժողովուրդ ես բերեցի խաղաղություն եւ վերջ։ Այլևս երբեք պատերազմ չի լինելու, այլևս երբեք ձեր որդիները չեն գնալու ճակատ եւ այլն եւ այդպիսի հիմարություններ։ Դա կտևի ընդամենը մի քանի ամիս, իսկ հետո կլինի այն ինչ որ եղավ նախորդ անգամ ընտրություններից առաջ, բոլորդ լավ հիշում եք, մի քանի ամիս շարունակ որևէ կրակոց չկար, իսկ հետո ընտրություններից հետո 21 թվականի տեղացավ Ղարաբաղի հայաթափում։ Այս անգամ էլ դա կլինի, բայց իր համար դա էական չի, իր համար էական է, որ ինքը ընտրության ժամանակ 26 թվականին նա ձայներ, իսկ այդ ձայների համար իրեն շատ կարևոր է այդ համաձայնագիրը, բայց դա հասկանում է նաև ադրբեջանական կողմը եւ գիտի, որ եթե ինքը պահանջներ դնի, ապա այս ազգակործանները կգնան այդ պահանջները կատարելու, որպեսզի այդ համաձայնագիրը իրենք ստանան։ Սա է ամբողջ խնդիրը։ Այլընտրանքային օրակարգ ընդդիմությունը այս պահին ունի եւ եթե ունի, որն է, որովհետեւ ակտիվություն ամեն դեպքում չենք նկատում։ Տեսեք, մենք իհարկե ունենք այլընտրանքային օրակարգ եւ այլընտրանքային օրակարգը մեր իմպիչմենտի իրականացումն է։ Եվ այդ բնագավառում եւս դա չափազանց մտահոգում է այսօրվա իշխանությունը զավթած անձանց, որտեղ այն ինչ որ արեցին իրենք Դավիթ Համբարձումյանի հետ կապված, դրա ապացույցն է, տեսեք, տարիներ շարունակ այդ գործով որևէ զարգացում չկար եւ միանգամից, այո, եւ միանգամից դատական նիստը տեղի ունեցավ եւ իր, այո, բացակայությամբ որոշում կայացվեց, որ պետք է իրեն կալանավորեն 6 տարի 3 ամսով։ Եվ ինչու՞, որպեսզի համաներման տակ չընկնի, իսկ այդ ամեն ինչը բոլորի համար ակնհայտ է։ Հետևաբար այս իշխանությունները իսկապես վախենում են։ Բայց իշխանություններն ասում են Դավիթ Համբարձումյանը այն քաղաքական կշիռը չունի, որ միտում ունենային, հատուկ փակեին, ամեն դեպքում Ալեն Սիմոնյանը կարծեք նման հայտարարությամբ է հանդես եկել։ Ունի Դավիթ Համբարձումյանը այդ կշիռը թե ոչ։ Իհարկե ունի եւ իրենց գործողությունները դա ցույց են տալիս, որ ունի։ Եվ տեսեք, դա ոչ միայն Դավիթ Համբարձումյանի անձնական կշիռն է, այլ այն քաղաքական թիմի, որ իրեն առաջադրեց, այն քաղաքական թիմի, որը այսօր պաշտպանում է այն երկու падգամավորները, որոնք ասին, որ իրանք չեն խոչընդոտելու։ Հետևաբար դուք իշխանության ներկայացուցիչների խոսքերին մի լսեք։ Դուք իրենց գործերին նայեք եւ ամեն ինչ կհասկանաք։ Իհարկե իրանք վախենում են իմպիչմենտի գործընթացից եւ այն ամեն ինչի մասին մենք խոսում ենք, ապացուցում է դա։ Երբ ականատես կլինենք այդ գործընթացի, այսպես ասած, պրոցեսին ականատես ենք եղել։ Պիկին Ես կդժվարանամ այդ հարցին պատասխանեմ, ենթադրում եմ նաև որևէ մեկը չի կարող այդ հարցին պատասխանել, բայց գործընթացը կա եւ գործընթացը գնում է առաջ, ինչպիսի հաջողություններ մենք կունենանք, եւս չեմ կարող պատասխանել, բայց բան ակնհայտ է, որ սա մի հնարավորություն է, սահմանադրական հնարավորություն
ազատվել այս իշխանություններից առանց ընտրությունների, որովհետև այս իշխանությունների հետ ընտրություններ գնալը դա շատ մեծ ռիսկ է։ Այս մարդիկ նույնիսկ իրանց կուսակցության վերնախավի ընտրություններն են կեղծում, պարզ է, որ նաև կեղծեն այդ համապետական ընտրությունները, եթե մենք հասնենք այնտեղ։ Հասկանալի է։ Շնորհակալություն։ Շնորհակալ։